Մրցածությունն ու մյուս բոլոր դժվարությունները արդեն 37 թոր շրջափակման մեջ ապրող 13-ամյա Լարիսան ավելի հեշտ կհաղթահարեր, եթե մայրիկն իր կողքին լիներ։ Իմ մայրիկը իմ հետ էր ամեն տեղ եւ նա միշտ իմ կողքին էր, բայց այսօր ես կարողացա գտնել իմ մեջ ուժ եւ պատրաստվեցի գնացի դպրոց առանց իմ մայրիկի օգնությամբ։ Լարիսայի մայրիկը Աննան Արցախից Երևան էր եկել իր մոր մահվան կապակցությամբ։ Հիմա վերադառնալ չի կարող։ Առաջին անգամ աղջիկն ամանորը հայրիկի հետ միայնակ է դիմավորել։ Հուսով եմ, որ այս ամեն ինչը շուտ կվերջանա եւ իմ մայրիկը շուտով կգա։ Բազմաթիվ կիսված ընտանիքներ են սպասում, որ Արցախի կյանքի ճանապարհը բացվի։ Մինչև այդ Լարիսան ու Աննան անհաղթահարելի թվացող կարոտը փորձում են մեղմել, փայփայելով ամեն պահի վերամիավորվելու հույսը։ Ալո։ Ալո, մամ։ Բարև։ Հայան բալես։ Բարև, բարև, ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես, ինչ կա։ Ոչինչ, բան չկա, չգտանեմ, կարոտել եմ քեզ շատ։ Ես էլ քեզ, մամ։ Էներգետիկ ու պարենային ճգնաժամը հայկական երկրորդ պետությունում ամեն օրվա հետ ավելի է խորանում։ Տեղատներն ու խանութներում սննդի ցուցափեղկերը դատարկ են։ Ցրտի պայմաններում երկուսի փոխարեն Արցախում 4 ժամ է հոսանքն անջատվելու։ Սա նոր մարտահրավեր է 120,000 արցախցիների համար, որոնք Բաքվի պատանդն են 1 ամսից ավել։ Բազմաթիվ տնտեսվարող սուբյեկտներ, նախադպրոցական հաստատություններ եւ հանրակրթական դպրոցներ ստիպված դադարեցրել են կամ խիստ սահմանափակել են գործունեությունը։ Հուսադրող չէ վիճակը նաեւ հիվանդանոցներում։ 13 երեխա մանկական հիվանդանոցի նորածնային եւ վերակենդանացման բաժանմունքում է։ Դադարեցված են պլանային վիրահատությունները, կա 5 ծայրահեղ ծանր բուժառու։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։